Բայուսակը եւ այլն այլ նորմատիվներ, սակայն շատ ծանոթներ ահզանգում են, որ դրանք չեն պահպանվում, թե դասագրքերի ծանրության, դասաժամերի եւ ընդմիջումների առումով։ Ինչպես է, հա, որ կարգը սահմանված է, սակայն չի գործածվում։ Ուրեմն թույլ տվեք նախ ներկայանալ առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոն շրջակա միջավայրի հիգիենայի բաժնի պետ։ Առողջապահության նախարարի հրամանով դեռևս 2017 թվականի մարտի 28-ին սահմանվեց ուսումնական հաստատությունների վերաբերող սանիտարական կանոնները եւ նորմերը, որում ամրագրված են ձեր նշած դրույթները եւ այլ բազմաթիվ դրույթներ։ Ուրեմն նախ փորձեմ նախապատմությունն էսպես ասել, նորմի նախագծային փուլում մենք սկսում ենք աշխատել համապատասխան շահագրգի գերատեսչությունների հետ։ Շահագրգի գերատեսչություններն այս պարագայում համարվում են կրթության նախարարությունը, մենք աշխատել ենք քաղաքապետարանի հետ, աշխատել ենք տարածքային կառավարման նախարարության հետ, մարզպետարանի շրջանակներում մարզպետարանների ուրեմն նորմը նախագծային փուլում գնացել է կարծիքների բնականաբար բոլոր շահագրգիր կազմակերպություններին։ Ոչ միայն գրության տեսքով սահմանված կարգով կարծիքների գնալ գալով, այլ նաև աշխատանքային կարգով կազմակերպվել է քննարկումներ, հրավիրվել են համապատասխան մասնագետներ, համապատասխան ոլորտի ներկայացուցիչներ, աշխատանքային կարգով եւս քննարկումներ է եղել, նորմ տարաձայնություններ է եղել, նորմը վերևով վերջնական տարբերակ եղել։ Վերջնական տարբերակով նույնպես նորից գնացել է կրթության նախարարություն կարծիքի եւ քաղաքապետարան։ Վերջնական համաձայնեցումը ստանալուց հետո նոր նորմը սահմանվել է։ Հիմա ձեր հարցը վերաբերում է խիչեն պահպանվում այդ նորմատիվները, ես ձեզ ասեմ, Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունեն կառույցներ, որոնք ունեն վերահսկողական ֆունկցիա։ Իմ կառույցը վերահսկողական ֆունկցիա չունի եւ վերահսկողության տեսանկյունից ես ոչ մի հարցի չեմ կարող պատասխանել, քանի որ լիազորություններ չունեմ, թե խիչի դա կատարվում կամ կատարվում է ինչ չափով է կատարվում, որովհետեւ դա իմ լիազորություններից դուրս է։ Ես կարող եմ պատասխանել նորմի հարցերին, նորմում ինչ ամրագրված, ոնց է խիա, նշված հարցին պայուսակների տեսանկյունից ասեմ, որ ճիշտ եք ասում, ամրագրված է առաջին երկրորդ դասարանների համար կիլոկես 1.5 կիլոգրամ, հետո աշճանաբար կես-կես կիլոգրամ, 0.5 կիլոգրամ անցկայլերով բարձանում է մինչև 7-րդ դասարան, ընդդեմից հետո 1 կիլոգրամ անցկայլա կատարում, ելի կես-կես կիլոգրամ անցկայլերով բարձանում է եւ դա 9-12-րդ դասարանում հասնում է 4 կիլոգրամ պայուսակների։ Ես ավելի շատ կուզեի խնդիրը դնել ուրիշ հարթության վրա, որովհետև նայեք, մեր մոտ շատ կարևոր է երեխայի մեջ սերմանել ճիշտ պայուսակ կրելու սովորություն, որովհետև մենք հաճախակի ենք տեսնում, որ երեխան պայուսակը գցելով մեկ ուսին ինքը գալիս է տուն, աշճանաբար իր մոտ ձևավորվում է, երեխայի մոտ ձևավորվում է ռեֆլեքս պայուսակը, որ պետք է գցի անընդհատ մեկ ուսին, դրանից առաջանում է ողնաշարի խնդիրները։ Երբ որ պայուսակը կրվի նորմալ ճիշտ ձևով, այսինքն կրելով երկու ուսի պայուսակը, ծանրությունը բաշխելով համաչափ մարմնի վրա, մենք այս ողնաշարի ծառության խնդիրներից խուսափում ենք։ Նայեք, առաջին հայացքից թվացյալ փոքրիկ քայլով մենք ինչ լուրջ խնդիր ենք կանխարգելու։ Իսկ վերահսկողական հարցերին կներեք, իհարկե իմ լիազորություններից դուրս չեմ կարող պատասխանել։ Վերահսկողությունը իրականացնում են տեսչական մարմինները։ Հայաստանի Հանրապետությունում գործում են տեսչական կրթություն ունի տեսչական մարմին, առողջապահություն ունի տեսչական մարմին, վերահսկողական լիազորություններով օժտված են իրենք, ոչ թե մենք։ Իսկ ինչ սկզբունքներով ունի ժամանակակից ինչպես է որոշվել։ Ինչպես է որոշվել, ասեմ ձեզ, նորմը դեռևս նախագծային փուլում ուսումնասիրելու միջազգային փորձը։ Միջազգային փորձը ուսումնասիրվել է, հիմնվել է ռուսաստանի դաշնության փորձի վրա մեծ մասը, սակայն միջազգային լավագույն փորձը ուսումնասիրելով մենք տեղայնացրել ենք լավագույն դրույթները նորմի մեջ։ Այդ դասամիջոցների տևողությունը, դասերի տևողությունը, դասերի ընթացքում մենք առաջարկել ենք ֆիսկուլ դաթարներ, մենք առաջարկել ենք դեռևս մի դրույթ, որը շատ կարևոր է տեսողական տեսանկյունից, մենք առաջարկում ենք 8 տարվա ընթացքում երեխայի նստելու տեղի փոփոխություն։ Ինչ ասա նշանակում, պատուհանի տակ նստած երեխաները առաջարկում ենք բարբերաբար պատուհանի նստած երեխան գնա պատի տակին նստած, դարակներին նստող երեխաներ ու սենց շրջանառվի երեխաները, որովհետև անընդհատ երեխան նստելով մի դիրքի մի տեղի լուսավորությունն իր վրա ընկնում է ու իրատեսողության հետ կարող լինի խնդիրներ, որպեսզի մենք խուսափենք այդ խնդիրներից, նաև մցրել ենք այդ դրույթը, որ ինքը երեխան աշճանաբար շրջապտույտ կատարելով դասարանում նստելուն ու 3-ամիսը 1-3-ամիս փոխվելով մենք նաև այդ հարցն ենք կանխարգելում, ինքը շատ կարևոր ու բարենպաստ դրույթներ ունի մեջը ամրագրված նորմի։